Ինչ բաթան շուտով խորհրդանը կմեկնի արձակուրդի, որտեղ եք պատրաստվում հանգստանը։ Դեռ չեմ որոշել, բայց խորհրդանը չի մեկնում արձակուրդի, մենք ընդամենը լիագումար նիստեր չենք գումարելու, այն էլ հերթական, որովհետև կարծեմ արտահերթ կունենանք և ամռանը աշխատելու ենք։ Օգոստոսին խորհրդանը սովորաբար գնում է արձակուրդի պատգամավորները։ Դեռ չեմ որոշել, իհարկե կուզեի նաև Հայաստանի մարզերում լինել, բայց դեռ չեմ որոշել ուր եմ գնալու։ Օրինակ դրսի հանգիստը չի գրավում, Մալդիվներ մեկնեք, Իսպանիա մեկնեք, ավելի այսպես ճոխ հանգստի։ Դե Մալդիվների մասին չեմ մտածել, Իսպանիա եւ այլն չէ, բայց Եվրոպայում ունեմ ընկերներ, ում կցանկանայի տեսնել։ Այդ իմաստով գուցե մտածեմ նաև այդ մասին, բայց դեռ չեմ պլանավորել։